1991-2024 թվականների պարզաբանում ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ձեզ միշտ թվացել է, ինչի Զելենսկին էսպես արեց և ամբողջ աշխարը օգնում էր, Զելենսկոն Ադրբեջանին չեն պատժում և այլն, բացատրությունները և ինչի աշխարը մեզնից երես թեքել, բացատրությունները այժմ կտան, որպեսի հասկանակ, որ աշխարը այդպես չէ, միշտ ասված է եղել շահի հարց կա, դրա համար գտնենք ամեն մի հարցի մեկ պատասխան։ Ինչի համար այսօր նորից փորձեցի ելույթ ունենալ երկար լռելուց հետո, քանի որ ստիպեցիք, որպեսի նաև այս հարցը մինչև վերջ բացատրեմ, որպեսի հասկանանք։ Այս մասին շատ եմ խոսել, երևի ձեզ ծանծրալի կթվա, բայց Քորշյանը, երբ որ նստացրեցին ռուսական ԿԳԲ-ն, որը միևնույն ժամանակ հանդիսանում է Թուրքիայի Ստամբուլի արևելյան մասսոնական խմբի անդամ, միևնույն ժամանակ ծառայում է Իսրայելին, բացի Ռուսաստանից. Դա բոլորին էլ հայտնի է, և Ռուսաստանին է հայտնի, և Իսրայելին է հայտնի, և Թուրքիային է հայտնի, թե այս տականքը ինչ է անում։ Այս տականքին ճանաչելու համար պետք էր գնալ Խանջանի տուն, որտեղ սա բնակվում է Խանջանի տանը, և ընտեղ այգում տեսնել, թե որքան երիտասարդ է նա փչացրել և փչացնում միջ օրս։ Նրա նպատակն է եղել փչացնել ազգին և փչացրել է ամբողջ հայ ազգին, ընդհանրապես ժողովուրդ ասած բառը դա սխալ արտահայտություն է, ազգ, մենք ազգ ենք, տարբեր ցեղատեսակներ երանի կտային մեզ, որպեսի նրանք էլ ազգ կոչվեին իրականում։ Իրականում ազգերը երկիր մոլորակում շատ քիչ են, ազգեր են ֆրանսիացիները, ազգեր են անգլիացիները, ազգեր են գերմանացիները, ազգ պաղեստինցիները, հայերս, չինացիք, հնդկացիք, աֆրիկյան երեք տեսակներ և ամերիկյան չորս տեսակներ։ Ազգեր այլևս չկան, մնացածը ցեղատեսակներ են կամ խառնուրդներ են։ Ինչի համար սա ստեղծեց մութ ու ցուրտ տարիները, ստեղծեց նրա համար, որպեսի նա հարստանար վաճառեր մազութը, երկրորդը որպեսի ազգը տեղյակ չլիներ, թե ինչ է կատարվում, ինչ կատարեց, ձեր լեզվով ասած 1200 խոշորը միջին գործարանների անհետացում, ոչնչացրեց, կրկնություն չլինի, Արաս Սահակյան կար, գալիս էր և ասում, սամբերն է, պետք է տանենք, նրանք արդեն գիտեին, որ գործարանի, որ հաստոսներն են ավելի արժեքավոր, և դա այդ հաստոսները, եթե չլինեն, այդ հիմնարկը կփլուզվի, հենց դա էլ կատարում էին։ Այսինքն նա կատարում էր ռուսական հրամանատարությունը, ինչ թելադրում էր, դա էլ կատարում էր, ոչնչացնում էր գործարանները։ Երկրորդը 15 գիտահետազոտական հիմնարկներ ոչնչացրեց, բոլորի արժեքը միասին վերցրած այդ թվականներին 37 միլիարդ միլիոն ԱՄՆ դոլար, այժմ մոտ 2-3 միլիարդից ավելի արժեղությամբ այդ գիտահետազոտական ինստիտուտները, երկրից արտաքսեց մոտ 1 միլիոն մարդ, Արցախի հարցը փակուղի տարավ բոլոր ճանապարներով, և ռազմական, և Ադրբեջանին կապիտուլյացիայի չենթարկեց, և միևնույն ժամանակ Արցախը չճանաչվեց Հայաստանի անբաժանելի մաս։ Այս մասին, երբ որ խոսում ենք, ձեզ համար
Հայաստանում գտնվողների համար այսօր հրաշք երևույթ է, կան մեզ փրկեն, այսպես անեն, այնպես անեն, բայց դուք ինչ ունեք դրա փոխարեն տալու, չէ որ ոչինչ էլ չունեք դրա փոխարեն տալու, դա արդեն ավերակ դարձած երկիր է, այժմ բացատրեմ ավելի մանրամասն ամեն մի կետը, որպեսի հասկանաք, եթե գործարան չունի տվյալ երկիրը, այդ երկիրը մահացող, մահացած երկիր է, միևնույն ժամանակ գիտահետազոտական հիմնարկներ եթե չունի, իսկ այն, որ երկիրը արտադրանք չի տալիս և էքսպորտ արտադրանք չի ուղարկում որևէ մի սարքավորում, գոնե մեղ կամ ձեր լեզվով ասած շուրուպ, որևէ մի այդպիսի սարքել ի վիճակի չէ արտադրելու, այդ տարածության մասին երկիր անվանելը դա սխալ է, ով դա ոչնչացրեց, խնդրեմ ձեր սիրելի, որը մոտավորապես 75 տարեկան էշ է և մինչ օրս ոչ մի թեկուս կրակոցի փորձ չի կատարվել նրա վրա. 3.5 միլիոն հայերը, որոնք բնակվում էին այդ ժամանակ այս երկրում, նրանք հիմնականում սնվում էին այս գործարաններով, և նա ոչնչացրեց դա, 1 միլիոն մարդ հեռացավ այդ ժամանակ, որից հետո բերեց ազգությամբ քոչվորին, ադրբեջանցուն, էներգետիկ համակարգը Պուտլերին հանձնեց ամբողջովին, Զանգեզորի մոլեբդինը և հայկական ոսկին, ներառյալ Արցախի ոսկին և այլն, լրիվ հանձնեց Պուտլերին. Ուշադրություն դարձրեք, ում է հանձնվում և ինչ է ոչնչացվում երկիրը, այլ վերջում ամեն ինչ կբացադրեմ, որպեսի պարզ լինի ձեզ, հոկտեմբերի 27 մարտի մեկ գիտեք, միջակությունների ցածր օլիգարխիա և Բեսպրեձել. Ահա սա էր, որը Հայաստանում այլևս մարդկանց հնարավորություն չտվեց ոտքի կանգնել, որից հետո հանձնեց Նարիմանովին. Մանրամասներ չեմ խոսում. Նարիմանովը 50-50 շաշիկը, զիջումներ Պուտլերին ամեն ինչում, և արագ կերպով հապք և այլ Պուտինյան կառույցներ մտավ, որպիսի այսօր լինի այս իրավիճակը. Հիմարների հերոսացում կոկոլ պրոյեկտ, և այժմ ինքը և իր եղբայր քոչվորը իրենց Նիկոլի հետևն են պահում, որպիսի իրենք էլ չգիտեն, թե ով է գալու իրենց հրկի, այդ մասին էլ կխոսեմ այժմ. Կոկոլ, այժմ են կամ են դիրիժոր ամերիկյան էտ հաղորդումներ վարող երիտասարդը, 40 թե 30 ազնավորություններ է առանձնացել, որոնք կարող են Հայաստանը փրկել. Երբ որ Հայաստանում գյուղերից արդեն բերված և ամբողջությամբ ամեն մի շենքից գոնե 2-3 ոստիկան կա, որոնք պաշտպանում են սրա հետևը, դուք ոչինչ էլ չեք կարող անել, ուզում եք 30 հոգի հավաքեք, ուզում եք 12 ըստ ձեր տվյալների, ուզում եք 150 հավաքեք, ոչինչ չեք կարող անել այն երկրում, որտեղ հենց ովքեր պետք է պայքարեն, դրանց միջից են դրված ձեզ ոչնչացնողներին. Եվ ոստիկաններին համոզել, ասել, որ հետ կանգնեք, եկեք միասին փրկենք երկիրը կամ ԱԱՑ-ին, դա հնարավոր չէ.
Հայաստանի Հանրապետությունը հայերին փրկելու միակ ձևը նա է, որպեսի երկա այստեղ երկու ճանապարհ։ Եվ այդ ճանապարհների մասին նաև վերջում կխոսեմ, թե որ ճանապարհներն են։ Եվ միայն այստեղ խոսեմ մի հարցի մասին, նայեք սրա ձեռքերին, այսինքն ամբողջը նա տվող է։ Նա այլևս հետդարձի ճանապարհ չունի։ Եվ որ 18 թվականին քորի տանը, քորը, Նարիմանովը և Կոկոլը հանդիպեցին, այդտեղ գտնվող մարդը, որը ամբողջությամբ վերլուծեց այս ամենը և գիտենք այդ մասին, ինչ կատարվեց։ Կոկոլը ցանկանում էր, որպեսի Նարիմանովը տա լրիվ իրեն բացատրություն երաշխիք։ Եվ քորի տանը Նարիմանովը տվեց, որ դու միայն պետք է տաս 7 շրջանները, Արցախը լինելու է անկախ, ոչ Ադրբեջանի, ոչ Հայաստանի կազմում, Պուտինն էլ խոստացել է, որպեսի լինի անկախ նաև Հանրապետություն, դրանից հետո Հայաստանը դու կվայելես, եթե այդքանը լիներ, Կոկոլ, ապա Նարիմանովը ինքը այդքանը վաղուց արած կլիներ և կվայելեր։ Եվ Կոկոլին գցելով թակարդը, Կոկոլը այսօր ոչ թե մտածում է Հայաստանի, այլ իր ընտանիքը և իրեն փրկելու մասին, որպեսի չսատկի մարդկանց ոտքերի տակ, նա ինչ է ցանկանում, որպեսի ամբողջը հանձնի և խելոք հեռանա։ Այստեղ երեք ղեկավարներ կոչվածներին 4 և մնացած բոլոր, ովքեր մասնակիցներ են այս ամբողջությանը, դատավորներ, դատախազներ, ոստիկաններ, ԱԱԾ-ականներ և այլն, Ամերիկայի դեսպանատունը հիմարներ չեն ընտեղ նստած։ Ձեր ամեն մի խոսակցությունը, ամեն մի շարժուձևը, ամեն մի արածը ունեն։ Ամերիկայի դեսպանատանը աշխատում են նաև հայեր, որոնց միջոցով նրանք լրիվ տեղեկություններ ունեն, թե Նիկոլը ժամը քանիսին է տուալետ նստում, Նիկոլը ժամը քանիսին է սխալ հաճում, որ ժամին է Նիկոլին տրվում իր դեղերը, որպեսի հիմարություններ դուրս չտա և մի քիչ ռիսկ ունենա, վախը մեջից անցնի և այլն տարբեր դեղամիջոցներ։ Երկրորդ հանդիպման ժամանակ, որը տեղի ունեցավ 23 թվականի կարևոր հանդիպման ժամանակ, Նիկոլ Նարիմանով, Քոչվոր և Քորշունը, և այդտեղ նաև մեկ անձնավորություն, մեկ երկու անձնավորություն, որոնց մասին չեմ ասի, քանի որ նաև կբացահայտվի որոշ բաներ, որոշեցին, որ ճիշտն է այն ճանապարհը, որը որ առաջարկում է Պուտինը. Այսինքն Ադրբեջանը տալիս է, որ Հայաստանը անօրինական օգտագործել է Արցախը միջազգային դատարան և այդտեղ 50 միլիարդից ավելի Արապապյանի ասած գումար են դնում Հայաստանի վզին, որից հետո Նիկոլը դիմում է Ռուսաստանին, Ռուսաստանը վերցնում է իր կազմի մեջ Ադրբեջանին, իբր պարտքերը փակում է և դրանով վերանում է։ Եվ Հայաստանը դառնում է անողնաշարավոր, առանց կարծիքի, առանց միջազգային որևէ տեղ դիմելու ամբողջ վերածում ամբողջ երկիրը։ Այժմ բացատրեմ ձեզ համար այն, թե ինչի Հայաստանին չեն օգնում և ով պետք է օգնի, որպեսի հասկանան։ Ուկրաինայի հարցում բոլորը տել ճիշտ է, ամբողջ աշխարհը ոտքի կանգնեց, ԱՄՆ այսքան, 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 այսքան,
օգնություններ տվեցին Ուկրաինային եւ այսօր չեն տալիս։ Եվ ի՞նչն է պատճառը։ Այժմ բացադրեմ այս փոքրիկ գրառումով, որպեսզի հասկանաք։ Սրանից 10 տարի առաջ Ցորենի եւ Կուկուռուզի արտասահմանյան ընկերություններ, որոնք Ուկրաինայում ունեն իրենց ընկերությունները, այդ արտասահմանյան ընկերությունները եւ Եվրոմիության ընդհանուր քանակը, որը օգտագործում է ուկրաինական հող այդտեղից ստանալով ծորեն եւ եգիպտացորեն կուկուռուզ, 107,000 քառակուսի հեկտար է, 107,000 հեկտար է։ Իսրայելի փայաբաժինը 128,000 հեկտար է։ ԱՄՆ-ի փայաբաժինը 297 հեկտար է։ Ձեզ ավելի բացատրելի ձևով հասկանալու համար, ԱՄՆ-ը զբաղեցնում է Հայաստանի չափ տարածություն այդտեղի ծորեն և կուկուռուզ ստանալու։ Եվ դրա համար է նաև Էրդողանը ոգևորված, քանի որ դարդանել Ստամբուլով թողնում էին, որպեսի այդ երեք կազմակերպությունների, ծորենը և եգիպտացորենը կուկուռուզը ուղարկեն աֆրիկական երկրներ։ Եվ որ դա կատարեցին և ամերիկյան այն սխալը, թե դա մտածված էր արված, որպեսի Պուտինը չկարողանա ուղարկի, Պուտինը ռմբակոծեց ուկրաինական նավատորմներին և նավերը հրաժարվեցին տեղափոխել այդ ծորենն ու եգիպտացորենը։ Այժմ այդ մասին արդեն ամբողջ Եվրոպան է խոսում, այդ ամեն ծորենը և եգիպտացորենը ստիպում են, որպեսի Եվրոմիության երկրները գնեն դա և օգտագործեն իրենց համար ցածր գներով։ Եվ եվրոպական բոլոր երկրների, սկսած Նիդերլանդներից, սկսած Բելգիայից, Գերմանիա և այլն, Լեաստան, Միաստան, բոլորը և Ուկրաինայի սահմանին և Բրյուսելում են կանգնած, դա հեռուստատեսությամբ չեք տեսնի, միայն TikTok-երում կարող եք մի քանի ֆիլմեր տեսնել, կամ ովքեր բնակվում են այդ երկրներում կարող են ձեզ ուղարկել, որպեսի դուք տեսնեք։ Եվ ուկրաինական այդ ծորենը այնքան փչացած է և կուկուռուզը, որ նույնիսկ անասուններին հնարավոր չէ տալ, հատուկ քիմիական ձևով իբր մաքրում են նրանից բորբոսը վերացնելուց, հեռացնելուց հետո քիմիական ուժեղ ազդեցության տակ ուղարկում են այդ երկրներում, որպեսի վաճառվի այդ երկրներում, բայց այստեղ նաև մեկ հարց, եթե ինչու են օգնում այս երկրները Ուկրաինային, արդեն ձեզ համար պարզ դարձավ, որ ես միայն այստեղ ներկայացնում եմ ծորենի, եգիպտացորենի մասին, թե որքան տարածություններ էին ներկայացնում, մոտարապես 2.5 Հայաստանի չափ տարածություն միայն սրանով են զբաղվում, այլ նյութեր կամ այլ արտադրանքներ նույնպես կան այնտեղ արտասահմանյան, դրա համար արտասահմանյան ընկերությունները այդ երկրները հետևները պատրելով իբր օգնում էին Ուկրաինային, և Պուտինը դրա համար նրանցից ստանալով, Պուտինն էլ այստեղ սուտ խոսում, նրանցից ստանալով, որ մի մտիր Կիև, հետ դարձ, մինչև վաճառենք, ես անենք, են անենք, և Պուտինին էլ էտեղ նորից խապեցին, նորից Պուտինը առաջ է շարժում դեպի Ուկրաինա։ Թե ինչն է պատճառը, որ այսօր էլ Ամերիկան իբր կոնգրեսում դրված էին հարցը, թե Ուկրաինային օգնել, միայն Եվրոմիությունն է օգնում 1.5 միլիոն փամփուշ տալով ուկրաինացիներին։ Այսպես է պոռնիկ աշխարհը, որի մասին դուք
այդքան էլ չգիտեք եւ որի վրա հույսները դրել եք, որ այդ պորնիկ աշխարը մի լավ բան է անելու կամ փրկելու է ձեզ։ Իմիջալյոց ոչ Ուկրաինան է հարկավոր աշխարին, ոչ հայերս ենք հարկավոր։ Հայերս հարկավոր ենք նաեւ միայն մեզ, եւ մեր տարածությունն է հարկավոր մեզ, մեր տարածությունը մենք հարկավոր։ Աշխարը դա ջունգլիներ են եւ պետք է հասկանալ ջունգլիների օրենքը։ Երկրորդը Ադրբեջան 2002 թվականից նավթի եւ գազերի հողերի տեր էր Եվրոմիությունից Վատիկան, Ֆրանսիա, Գերմանիա, Անգլիա, Հոլանդիա, Լեհաստան, Ավստրիա, Չեխիա, ԱՄՆ եւ ամենամեծը ունի Իսրայել։ Եվ դուք ինչ եք կարծում, ինչի համար են սրանք բոլորը լուր, ֆրանսացիք եկան հայերի գլխի տակ փափուկ բարձրեցին, Նիկոլը չի բողոքում և էստեղ դվայնոյ հարց է, պատասխան է գնում նրանց կողմից, ինչ են կատարում, նրանց ձեռք է տալիս, որ Նիկոլը մնա գահին, ինչի համար։ Ամերիկայի միացյալ նահանգներին էլ է ձեռք տալիս, Եվրոմիությանն էլ, որ Նիկոլը մնա գահին։ Եվ Նիկոլը գիտի, որ իր մասին և ամերիկացի պետք է բողոքեն որպես հիմարի և եվրոպացիք և Ֆրանսիան պետք է բողոքեն։ Բայց էստեղ հարցը որն է, էստեղ հարցը նաև, որ եթե հայերս ասում ենք Ֆրանսիա ինչի չես մեզ օգնում, Արցախը դատարկեցին, չէ որ դա մեր էթնիկ հողն է, Ֆրանսիան էլ ասում են Նիկոլը, այ Նիկոլին հանեք, եթե Նիկոլը սա չասեր, մենք անմիջապես կօգնեինք, Արցախցիք կվերադառնայինք, նույնը ամերիկացիք, ես դա ասում եմ, որպեսզի դու ձեզ հասկանալի լինի, թե աշխարհը ինչպես է։ Եվ դրա համար բոլորին ձեռք է տալիս արտասահմանին և Պուտինին և արտասահմանին, որ Նիկոլը լինի։ Այստեղ արտասահմանը և Պուտինը խաղում են տարբեր խաղեր և բացատրեմ նաև այդ խաղի մասին և վերջում կանցնենք այն պատասխանին, թե ինչպես փրկել Հայաստանը, երկու ճանապարհը։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք Ռուսաստանը, որ այս մասով ոչ թե Կասպիսցովի հակառակ կողմով դուրս գա Թուրքիա, Իրան եւ այլն, ինչի համար է Հայաստանը հարկավոր, չէ՞ որ միայն Վրաստանը եւ երկաթգիծը գալիս է մինչև Բաթում, եթե Վրաստանի հետ լավանում է, տալիս է Աբխազիան, գալիս է Բաթում եւ Թուրքիայի հետ ունի կապը։ Ինչի համար է հարկավոր սա։ Սա այլ նպատակ ունի և ինչի ստեղծվեց հենց այդպես արագ-արագ Ադրբեջանին տալու Արցախը և այլը Պուտինյան այդ կեղտոտ խաղը, բացատրությունը այսպիսին է։ Այս բոլորը ինչի մասին խոսում եմ, սրանք հավաստի լուրեր են և կարող եք և սա ստուգել, և սա, և մնացածը ստուգել, և որ Լևոնի տանն են հանդիպում այդ ոչխարները, դա էլ նույնպես կարող եք ստուգել։ Հայաստանի կտրվելը Ռուսաստանից, անջատվելը թե չէ, դա ոչինչ չի տալիս։ Հայաստանի ոչնչանալու համար ամերիկացիք դրեցին 1000 հոգեանոց իրենց այդ դեսպանատունը, ոչ թե Հայաստանը փրկելու։ Այստեղ ինչ է կատարվում։ Ամերիկացիք փորձեցին և ռուսական հետախոսությունը Նյու Յորքյան և Վաշինգտոնյան, Պուտինին հայտնեցին, որ Ադրբեջանը փորձում է անմիջապես փակել բոլոր սահմանները և Ռուսաստանի հետ խզի կապերը։ Բայց Պուտինը 6 ամսից ավել սպասեց, Ալևին անդադար համոզելով, բա ինչի չեն տալիս քեզ Արցախը և այլն և այլն, ես կտամ Արցախը քեզ և ամբողջ Արցախը և այդ գրաված մասերը, կտեսնես, որ ամբողջը կտամ քեզ, նույնիսկ
Հայաստանն էլ կարող եմ տալ, դու պետք է մնաս մեզ հետ։ Եվ նաև Ալևին ստիպելով ստորագրել են նաև մի փաստաթուղթ, որ Ադրբեջան կոչվածը գոյություն չի ունեցել, երբևէ դա ռուսական տարածություն է և ռուսական տարածությունում նրանք ստեղծել են այդ հանրապետությունը բարեկամ Թուրքիայի հետ, որպեսի ունենանք սաման Նախիջևան եւ այլն եւ այլն։ Մի կեղտոտ փաստաթուղթ են ստորագրել եւ Ալիևը այսօր ընկել է թակարդը, Պուտինյան թակարդը։ Սա ոչ թե Հայաստանի համար է վատ, այլ Ալիևի համար ավելի վատ է ընկել է թակարդը։ Եվ Պուտինը առանց կրակոցների, մի քանի կրակոցով 120,000 մարդու Նիկոլի, Լևոնի եւ այլի միջոցով ուղարկեց Հայաստան Արցախի ժողովրդին, Ալևին համոզելով, որ ինձ ցանկանում ես նայել Հայաստանը կանի, եւ Նիկոլին ստիպելով, եւ Ալևը այսօր պետք է ասի այսպես կտրի, նա պետք է դա կատարի, հասկանալով այս ամենը Ամերիկան, որ կորցնում է Ադրբեջանին, բայց իրեն համար ավելի վիգտն է Ադրբեջանը, քան Հայաստանը, Ադրբեջան Վրաստանը, քան Հայաստանը, դրա համար այժմ ստոպի իրավիճակում են բոլորը, և Ալևի կատարածները դա վերջին երկու տարում ոչ թե դա իր ցանկություններն է, այլ դա Պուտինի ցանկություններն է, եւ միևնույն ժամանակ այս շուտապույտ ընտրությունները, որպեսի տեսեք ինչ հերոս եմ, վաղնել Երևանն եմ վերցնելու։ Սա նաև արտասահմանին է հայտնի, և սա հայտնի է նաև Ռուսաստանին և աշխարհին, թե այստեղ Ալիևը իրականում ով է և ով տվեց Արցախը կամ ինչպես տրվեց Հայաստանի ներքին և Ռուսաստանի օգնությամբ, առանց կռվի հետ 44 օրվա դա պատերազմ չէր, այդ ձևով Նիկոլն էլ պետք է սպաներ այդքան մարդ օրտար և այլն և այլն, այս ձևով։ Իսկ եթե իրականությունը վերցնենք, եթե Ադրբեջանը անցնում է Ամերիկայի կողմը, դառնում է ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն, Ռուսաստանը կորցնում է Հյուսիսային Կովկասը ամբողջությամբ, եւ այդ Հյուսիսային Կովկասի միևնույն ժամանակ այստեղ մինչև Սոչի և Տուապսե հնարավոր էր բոլորը կորցնի, դրա համար Ռուսաստանի համար վրացիները և ադրբեջանցիները ավելի կարևոր են, քան Հայաստանը։ Եթե մենք իրականությունը վերցնենք, ապա Հայաստանը ընդհանրապես Ռուսաստանի հետ ոչ մի կապ չունի, Հայաստանը ինչին էր խանգարելու։ Այստեղ սուտ բարձրացնում են այս հարցը, այս հարցն էլ նշանակություն ունի նաև Էրդողանի համար, որպեսզի բոլոր այդ ցեղատեսակները միավորվեն իրար հետ, և դրա համար ամերիկյան դեսպանատունը միշտ այստեղ դնում է իր տուպիկը։ Այստեղ նաև հարցը նա է, եթե Ադրբեջանը լրիվ արդեն Ռուսաստանինն է, Հայաստան Վրաստանը վերցնում է Ամերիկան, որպեսի Ռուսաստանի հարցերը ավելի վատանան դեպի հարավ դուրս գալու ճանապարհով։ Սա է պատճառը, որ ինչի համար արագ ձևով Պուտինը տվեց Արցախը և նաև այդ 7 շրջանները, այսօր էլ Հայաստանին 29,000 և այդ մասերն են փորձում վերցնել, պատճառը դա է, որ Ադրբեջանի տակ, գլխի տակ փափուկ բարձ դնելով, քաշեց իր կողմը, 1,000 փաստաթուղթ ստորագրեցին, որ սա ռուսական տարածությունն է, և այստեղ բնակվող մի քանի
տեսակներին տեսակները հանդիսանում են այստեղի հիմնական բնակչություն, հազար ձևի դոկումենտ ունեն ստորագրած Ալիևն ու Պուտինը, Ալիևը Պուտինի սկողության տակ է, այստեղ հասկանալով, որ այս միջանցքը չի տալու Ամերիկան, Թուրքիան վերջին մի քանի շաբաթների ընթացքում մի քիչ զատնի է դրել այս հարցերից, մնացել են այստեղ Պուտին, Ալիև, որոնք հողորտում են, որտես չէ, չէ, Էրդողան կբացենք սա, նույնը նաև փորձում են նաև այս կողմի վրա իրենց հարցերը լուծել, այսինքը Վրաստանով նաև Պուտինը փորձում է լուծել Թուրքիայի հետ իր հարցերը, իսկ եթե մենք վերցնում ենք Վրաստանը, ապա Վրաստանի այս բոլոր մասերը Վրաստանը ընդհանրապես կապ էլ չունի Թուրքիայի հետ, սրանք բոլորը հայկական տարածություններ են, եւ այսօր տալով Արցախը այստեղ, եթե չեր տալիս Հայաստանը Արցախը, Ալիևի համար ավելի լավ պայմաններ էր Իրանի հետ կրվելու համար, սամանը ավելի կարճ էր, այսքաններ, քան այսօր նաև այս մասը նույնպես իրանցիկ կարող են ազատ ձևով ներխուժել ցանկացած ուղղությամբ, Ալիևը ավելի պատրաստ պետք է լինի, քանի որ սամանը եթե լինի այսպես, Ալիևին ավելի ձեռնտու է կամ այսպես, քան այս զիգզակ զիգզակ ձևերը, սա է ամբողջ է, եւ այժմ այն երկու ձևը, որոնցով կարելի Հայաստանը փրկել, առաջինը Նիկոլ Փաշինյանը ինքը հանդիսանում է ոչ ադեկվատ անձնավորություն, քանի որ ինքը անընդհատ հոգեմետ դեղերի ազդեցության տակ է, սա 100%, եվ այդ բևեր և մնացած այդ ուժերը միավորվում են, ինչ են անում, կարելի ասել ամբողջ օրը, մոտ մեկ շաբաթ ես նրանց դիտելուց այդպես էլ չհասկացա, բացի բամբասանքը կոնկրետ, ինչ քայլեր են կատարում, ուժային եթե քայլեր չկա կատարվող, ապա այդ խոսակցությունները դառնում են վերջում պարավ կանած զրույց, պետք է միջազգային դատարան անմիջապես տալ Նիկոլին մեկ հարցով, Նիկոլ Փաշինյանը օգտագործում է հոգեմետ դեղեր և նա ադեկվատ չէ, և քանի որ Հայաստանը զավված է Ռուսաստանի կողմից և այդ անադեկվատի հետևից այլ ուժեր են ղեկավարում Հայաստանը, նա միայն խոսացող ռոբոտ է, միջազգային դատարանը թող ստուգի Նիկոլ Փաշինյանի առողջական իրավիճակը. Երկրորդը, ով է ասել, որ Հայաստանի հարցը, այն Վիլսոնյան Հայաստանի հարցը պետք է բարձացվի Հայաստանը, սա կարող են բարձացնել նաև արտասամանյան հայերը, 2-3 միլիոն ստորագրությունով հավաքվելով, Արապապյանի ասած մոտ 2-3 միլիոնի հարց է, որպեսզի այդ հարցն էլ լուծվի, թող 30 միլիոն հավաքվի, ամեն մի ստորագրողը 10 դոլար էլ տա, դա 10 դոլարով ոչ ոք չի աղքատանալու, եւ այդ հարցը բարձացվի միջազգային դատարանում հայ տվյալ տարածությունում Թուրքիայի զոհվածների ընտանիքների անդամներ, որոնք Հայաստանի Հանրապետությունը այսօր էլ պարզ է ամբողջ աշխարհին Պուտինյան ռեժիմի տակ է գտնվում և ստիպում են չճանաչել այդ ամենը, մենք պահանջատերն ենք դրա և պահանջում ենք այս ամենը, թող այս ձևով պահանջվի, նույնիսկ Նիկոլին այսօր էլ ձեռք չտան կամ Հայաստանում ձեռք չտան, տեսնեմ Պուտինը, Էրդողանը ինչպես է խառնվելու իրար, և Նիկոլը ինչ է անելու այստեղ դրսի 8 միլիոն հայերին, բերեք իրականությանը և ճշմարտությանը բաց աչքերով նայենք, եթե ասում եք
այս քայլերը, խնդրեմ, այս քայլը կատարեք, դրեք 100,000 հոգի մարդ հավաքեք, ստորագրեք կամ 10,000 հոգին էլ է բավական, փաստերով, որ այս մարդու թե հեռուստատեսությամբ, թե ամենտեղ ասասները, արասները, նույնիսկ հայերի հետ մի հանդիպման ժամանակ եւ այս տականքը կոկոլին տալիս էր հոգեմետ դեղը, այդ ամենը ձայնագրեք, ձայնագրեք, ուղարկեք, թող միջազգային կամիսյան ստուգի, որ իրոք նա հոգեմետ դեղերի ազդեցության տակ է, հոգեկան հիվանդ է, թե նորմալ մարդ է, իսկ եթե նորմալ մարդ է և ընտրել է Հայաստանը, դուք էլ արեք ձերը, ձեր ձևով. Ես համոզված ասում եմ, որ Նիկոլը ադեկվատ մարդ չէ և Նիկոլը անընդհատ տվյալ դեղերի ազդեցության տակ է. Նա վախի ազդեցությունը կորցնում է այդ դեղերի ազդեցության տակ, երբ որ այդ դեղերը խմելու ժամը ուշանում է, նա արդեն դառնում է վախկոտ, հիմար շարժումներ կատարող անասունի մեկը։ Եվ ամենակարևորը, դա ով ասեց, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը այսօր պետք է լինի նորմալ ղեկավարություն, ոչ ոք այդ մասին ոչինչ չի ասել։ Հիմա ճիշտ ասացեք, որքան մարդ է, բացի Նիկոլը վախենում, որ իրական հայերը կգան իշխանության և իրենց կվերացնեն, ոստիկաններ, ԱԱԾ-ականներ, դատավորներ, դատախազներ, քննիչներ, հիմնարկների անօրինական տերեր, կեղծ հարուստներ, մոտավորապես 120,000 մարդ վախենում է, որ իրական հայերը կգան, և ինչ է ձեզ թվում, որ իրական հայերը պետք է գաք իշխանության, ձերքները ծալած 100,000 մարդ կհաղաքվի հրապարակում և կգաք, չեք գան, ինչ ճանապարհով ուզում է մտածեք, չեք գա, մինչև սրանց գլուխը չուտվի, մինչև սրանց չկրակվի, դուք ուժային, եթե ոչինչ չունեք, ոչինչ չեք կարող անել, նույնիսկ եթե դա էլ էր կեղծ, Նիկոլի նման հեղափոխություն էր, Կաստրոյի հեղափոխությունն էլ վերցնեք, նորից զենք օգտագործվել է, առանց զենքի դուք մտածեք, որ հեղափոխություն եք կատարելու կամ ոչնչացնելու եք կամ իրավական ճանապարհով, սա ինձ թվում է, դա այն ժանրից է, որ ժողովրդի գլխի տակ փափուկ բարձ, մինչև թուրքերը գան մորթեն, մնացածը թողնեք փախչեք, այն խեղճուկրակները մնան այդ քարերի արանքում, այդ քարերի արանքում էլ սատկին, հա, ճիշտը միակն է, կա ուժ, ամբողջ տիեզերքը ուժի վրա է հիմնված, եթե չկա ուժ, ապա շարժում չկա, եթե դուք ուժ չունեք, միայն խոսքեր են, այդ խոսքերը դառնում է պառավ կանած խոսքեր, այնտեղ Վարուժան Ավետիսյանի խումն է, թե Ժիրայր Սեֆիլյանի խումն է, եթե կան զինվորներ, թող այդ զինվորներն էլ իրենց գործը կատարեն, ես չեմ ասում, կանգնեն հրապարակայնորեն, ասեն 10 ոստիկան սպանեցինք, դե տեսեք մնացած դեռ եկակ սպանելու ենք, չէ, ում պետք է նախ վերացնել նրանց, որպեսի թելերը կտրվի և հիմարները մի մասը իրոք հասկանա, որ կան հայեր, դրանից հետո կատարեք ձեր կատարելիքը, ձեզ թվում է նշտե, որ այսօր ձեզ հետ լիներ, ձեզ պես պատիտակ նստած բամբասող կնոջ չէր նմանվել, ուրիշ ոչ մի բանի չէր նմանվել ու նշտեղը, քանի որ եթե նշտեղը զենք չէր վերցնելու, զենքով չէր լուծելու հարցը, ուժով չէր լուծելու հարցը, ապա նշտեղի կողքին ոչ ոք էլ չէր հավաքվելու, ուժն է որոշում, թե ում կողքը հավաքվին, և զարմանում եք, որ այդքան միտինգներ եք անում, ճշմարտությունը սա է և ժողովուրդը դուրս չի գալի, ժողովուրդը դուրս չի գալու և դուրս էլ չի գա, մինչև թուրքը չգա հասնի իրենց դուրը, ժողովուրդը դուրս էլ չի գալու, քանի որ ժողովուրդը 93 թվականից տեսել է այդ խայտառակությունները և գիտի, որ իրեն փրկող ոչինչ էլ չկա, մարտի 8-ը տեսել և այլն և այլն, և 44 օրվա պատերազմ, և այսօր Նիկոլը վախեցնում է, թե ինչ է անում, նախ Նիկոլի
բժշկական հարցեր են լուծեք։ Նիկոլի բժշկական հարցեր են լուծելուց հետո այժմ վերադառնանք Վիլսոնյան Հայաստանին։ Վիլսոնյան Հայաստանի լինել չլինելու հարցը ինչից է կախված։ Դա կախված է նրանից, թե ինչ ձևով այդ հարցը կարող եք առաջ տանել։ Կարող եք առաջ տանել, թե չեք կարող առաջ տանել։ Եթե այսօր մենք վերցնում ենք միայն, այսօր մենք վերցնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դա կատարի, Հայաստանի Հանրապետությունը այդ հարցը չէլ կատարի, քանի որ Հայաստանի Հանրապետությունը այնքան է խրված, սրանք բոլորը այնքան են խրված ցեխի մեջ և սրանից առաջ գտնվողները, որ նրանց համար ցանկալին է, որպեսզի ռուսը գա, ռուսը տիրի, և դուք էլ ոչինչ չկարողանաք անել իրենց հետ։ Սրանց նպատակը դա է, քանի որ իրենք արդեն սամանը վաղուց այնքան են անցել, հետ դարձի ճանապարհ չունեն։ Բացի հետ դարձի ճանապարհը, սրանք նաև, եթե հանկարծ լավ բան էլ կատարեն, ապա սրանք գիտեն, որ իրենց պապա Պուտլերն է իրենց ծախելու, ասելու, որ այս ԿԳԲ-ում այս թղթերն է ստորագրել, ինձ հետ խոսելուց ես է ասել, ես էլ կտամ, բերես էսպես անեն, գաղտնի խոսակցությունները բոլոր, և այլը, և այլը։ Սրանք հետ դարձի ճանապարհ չունեն, սրանք պետք է միայն քանդեն, իսկ եթե սրանք միայն պետք է քանդեն, և դուք մտածում եք, որ պետք է ոչ ուժային ճանապարհով որոշեք Հայաստանի փրկության հարցը, ապա սիրելի բարեկամներ, բոլորը լրիվ սխալվում եք, և այսպիսով մի փոքր հողակտորն էլ տալու ենք տուրը և դրանով պրծնենք։ Ես է հարցը, ես է ճշմարտությունը, և ճշմարտությունը միակն է։ Եթե Վիլսոնյան Հայաստանի հարցն է դրված, ապա Վիլսոնյան Հայաստանի հարցում, խնդրեմ, ես էլ եմ արևմտահայի մորթվացի թոր հանդիսանում, և իմ նման հազարավորները կան, 1-2 միլիոն մարդ հավաքեք, 3 միլիոն եք ուզում, 3 միլիոն հավաքեք, մարդը պետք է $100 դնենք, 1000 դնենք, 10,000 դնենք, ես հարցը տանք դատարան լուծվի, իսկ ինչ է Արա Պապյանի և մնացածին թվում, թե այս հարցը, եթե ազգի մոտարապես 2-3 միլիոնը դիմում է, հնարավոր չէ այս հարցը այդպես լուծել, դրեք ես հարցը կտեսնեք, որ 5-6 միլիոն մարդ կհավաքվի այս հարցի շուրջը, դատարան տալու հարցի շուրջը, և այս հարցը լուծեք, եթե ունեք լուծումը այս ձևով, լուծեք հարցը, իսկ ինչի պետք է ոչ թե դիմի միջազգային դատարան Հայաստանը, և ոչ թե կարող է դիմել հայերի մի խումբ, որոնք Հայաստանի հետ կապ չունեն, քանի որ Հայաստանը դա օկուպացված երկիր է, և փաստերով դրեք հարցը այդ ճանապարհով, տեսնեմ Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան ոնց են խառնվում իրար, և ամբողջ աշխարհը նույնպես։ Իսկ եթե օպերայի հրապարակում 75 օր եք նստել, և այլն, և դրանից հետո նույն ձևով փորձեք այդ ամենը կատարել, Նիկոլն էլ մնալու է, դուրս է գալուս Նիկոլի մի ճյուղերից մեկը դուք եք հանդիսանում։ Ես փաստերը ասում եմ այն ձևով, ինձ ձևով, որ իրականում տեսանելի է։ Եթե այստեղ իմ ասացի մեջ մի սխալ բան կա, խնդրեմ դիմեք, ասեք ես մասը սխալ ասացիր, նաև հնարավոր է ոչ նորմալ երկրում, նորմալ ձևով իշխանությունը վերցնել աննորմալներից։ Ինքներդ եք ասում, նաև, որ եթե կա բռնատիրություն, ապա բռնատիրությունից ազատվելու միակ ձևը դա զինված ապստամբությունն է, իսկ եթե ոչ զինված ապստամբություն, օպերայի հրապարակում պետք է նստեք, և այլն, դա ինչ է տալիս հայ ազգին,
Երբ որ արդեն 2024 թվականը աշխարհի ամենա ասած կացան ամենատակ իրավիճակում է գտնվելու։ Ինչ սրանով ինչպես է փրկվելու Հայաստանը։ Բոլոր կոմերի տակն ու վրա են անելու, այս կոմից ծեծելով, այն կոմից ծեծելով, այս կոմից ջարդելով մտնեն։ Վերջում էլ տուպիկի առաջ կանգնեք, որ նույնիսկ Վրաստան են մտել, հյուսիսից են Հայաստանը շրջապատել, մնա միայն Իրանով Իրան փախչելու ճանապարհը ու դրանով վերջ, կամ մի 1000 մարդ այդտեղ փրկվի։ Ինչն է ձեր մտածելու կամ նման ձևով արտահայտվելու նպատակը։ Դիմեք միջազգային դատարան, որ Նիկոլ Փաշինյանը այսպեսին է. Խնդրեմ, բոլորս դիմենք միջազգային դատարան, քանի որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է կոռուպցիոն և ռուսական լծի տակ և կատարում է ռուսական հրամանները, Ռուսաստանին ձեռնտու չէ, որպեսի Վիլսոնյան Հայաստանը լինի, քանի որ նրանք թուրքերի հետ ունեն պայմանագիր, թուրքերը ռուսների նավերը բաց չեն թողնի, կոռուպցիոն նավերը բաց չեն թողնի, դարդանելի նեղուցով, Բոսֆորով, այդ պատճառով Ռուսաստանը մեզ ստիպում է չճանաչել մեր իրական սահմանները, բայց արտասահմանում գտնվող հայերս, որոնք ազատ ենք, բարձրացնում ենք այս հարցը և միջազգային դատարան ենք դիմում, որպեսզի մեր հայրենիքը վերադարձվի մեզ այլ կարգավիճակով։ Այսքանը, իսկ լոլո կարդալով դա ոչինչ էլ չի տալու։ Բոլորն է նստում և ինչն եմ հիմնականում ուսումնասիրում։ Ալևը ես ասեց, Պուտինի հետ հանդիպան ժամանակ բանը, CNN-ի հաղորդողը ես ասեց, Նիկոլի հետ հանդիպան ժամանակ Telegram կանալի հաղորդողը ես ասեց, ինչ, դրանք ինչ են փոխելու կամ դրանք ինչ են տալու մեզ, սա է, որ ժամանակին չի արվել, սա է, որ ժամանակին բացի Ռուսաստանից Հայաստան ոչ ոք չունի ոչինչ, սա է, որ Ադրբեջանը այսքան երկրների հովանավորությունն ունի, քանի որ նրանք այդտեղ գազանավթային հողային տարածքներ ունեն, իսկ դուք ինչ եք արել, ամբողջը լրիվ դրա համար ինչի սկզբից ցուցադրեցի, ամբողջը լրիվ տրվել է Ռուսաստանին, ամբողջը ամբողջությամբ տրվել է Ռուսաստանին, և այսօր ինչն եք ուզում դուք փրկեք, ինչը, և այս հարցը, թե ինչի այսքան արագ կատարվեց, սա էր պատճառը, Ռուսաստանը իր հետևն է պաշտպանում, որպեսի Ադրբեջանը մնա ռուսական հսկողության տակ, ոչ թե թուրքերի, Թուրքիան այստեղ ուրիշ խաղ է խաղում, թուրքերը վերջին օրերին հասկացան, վերջի մի քանի շաբաթում, որ սա Ադրբեջանին Ռուսաստանը իր խաղն է խաղացնում, որպեսի մնա, եթե Ադրբեջանը չի մնում, Ադրբեջանը լիներ այսօր ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն, ապա Դաղստան, Չեչնիա, Մեշնիա արդեն հեռացել են Ռուսաստանից, արդեն ամերիկացիք մոտենում էին Մոսկվային, սա է, իսկ մեր ճանապարը, սա է և Նիկոլին դատի տալ է, եթե ունեք ավելի լուրջ ձև, քան զինված ապստամբություն, զինված ոչնչացնել ոստիկանների մի մաս, ԱԾ-ի մի մաս, նիկոլականների մի մաս, ապա սիրելի ասկ, որոնք գտնվում եք Հայաստանում, սա ձեզ փակուղի, սա ձեզ մահ է տանելու, եթե զինված ապստամբություն ոչինչ տեղի չի ունենալու, նորմալ ճանապարհով Հայաստանում հնարավոր չէ իշխանությունը, նույնիսկ փողոցում նստածը իր տեղը չի տա ձեզ, եթե քացով չտակ նրան, մի կողմ շպրտեք, դուք նստեք այդտեղ փող աշխատելու, այսքանը։